Սիրելի հարազատներ, մենք հենց հիմա գտնվում ենք Բիլի Գրեհեմի գրադարան թանգարանում, նա հենց ինքն ասել, որ թանգարան չասվի, այլ գրադարան ասվի։ Եթե մարդիկ չեն ճանաչում Բիլի Գրեհեմին, թող մտնեն նայեն, թե ով ա եղել ինքը, հանրաճանաչ մեծ ավետարանիչ, որը իրականում միլիոնավոր մարդկանց փրկության պատճառ ա եղել։ Գիտեք, մի հետաքրքիր անկյուն էս գրադարանում իմ ուշադրությունը գրավեց, սա էս պատկերն է, էս մարդկանց շղթան է, որը հենց առաջինը, ուրեմն կիրակնորյա ուսուցիչ քարոզիչը, որը ազդել է մյուսի վրա, մյուսը մյուսի վրա, մինչև որ հասել է Բիլի Գրեհեմին, ու Բիլի Գրեհեմը փրկվել է նախավերջի մարդու միջոցով, ու գիտեք, մի հետաքրքիր ուղերձ իմ սրտում առաջացավ, որ մենք ոչ մի ջանք չխնայենք ավետարանը քարոզելու ամեն արարածի, որովհետև չգիտենք այդ մեր քարոզած որ մեկը, ինչ հզոր մեկն է դառնալու, մեկի միջոցով էլ մյուսն է փրկվելու, այդպես շղթան տարածվելու է, ու միայն երկնքում է, որ իմանալու ենք ինչ գործ ենք մենք արել Սուրբ Հոգու առաջնորդությունով, երբ որ ջանք չենք խնայել այս երկրի վրա։ Գիտեք, Բիլի Գրեհեմը այն մարդն է եղել, որը ազդել է Ամերիկայի 10-ից ավել պրեզիդենտների, նախագահների վրա, իրականում նրանց օգնել է, ու նույնիսկ երբ որ իրեն առաջարկել են դառնալ նախագահ, ասել է, ես չեմ կարող իջնել այն մակարդակի, որ Աստված ինձ տվել է, որ դառնամ նախագահ, թողնելով մեծ ավետարանչի այդ պատիվը։ Իրականում նա եղել է ուղղակի մի ֆերմայում ծնված մի փոքրիկ, որը մեծացել է, նույնիսկ մարդիկ կարող են մտածել մեծ ապագա չունի, բայց ինչպիսի մեծ ապագա է նա ունեցել, որ իրականում 100,000-ավոր, միլիոնավոր մարդկանց կյանքեր է փոխվել նրա միջոցով։ Փառք Տիրոջը, ուզում եմ քեզ կոչ անեմ, որ երբեք ու երբեք ջանք չխնայես ավետարանը քարոզելու, որովհետև չգիտես Աստված ոնց կօգտագործի այդ քո փոքրիկ սերմը հասցնելու ավետարանը ամեն արարածի, ոնց որ գրված է ավետարանում։ Քարոզեք ավետարանը առանց ջանք խնայելու Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։